նիստին ներկա են մարդու իրավունքների պաշտպանին առընթեր, երեխաների եւ երիտասարդների իրավունքների հարցերով հասարակական խորհրդի անդամները եւ կառավարության նիստին խորհրդի անդամների մասնակցությունը խորհրդանշական բնույթ ունի եւ պայմանավորված է նաեւ երեխաների իրավունքների մասին ՄԱԿ-ի կոնվենցիայի ընդունման օրվա հետ, որը ընդունվել է 1989 թվականի նոյեմբերի 20-ին։ Խորհրդը կազմված է 21 անդամներից, որից 13-ը այսօր ներկա են նիստին։ Խորհրդը ձևավորված է երեխաներից եւ նրանց ողջունում ենք։ Ուզում եմ ընդգծել, որ խորհրդի ձևավորման ու գործունեության աջակցում է UNICEF-ը եւ նիստին ներկա է նաեւ Հայաստանում UNICEF-ի ներկայացուցիչ Քրիստինե Վայգանդը, եւ նրանք այսօր լիարժեք մասնակցություն կունենան մեր նիստին։ Երեխաներ, ողջունում եմ ձեզ, եւ ինչպես պայմանավորվել ենք, որ յուրաքանչյուր հարցի քննարկման ժամանակ դուք կառավարության եւ մյուս գերատեսչությունների ներկայացուցիչների եւ ղեկավարների հետ համահավասար կարող եք հարցեր տալ, ելույթներ ունենալ եւ անկաշկանդ զգացեք ձեզ, տեսնենք ինչ կստացվի դրանից։